Կարևորում եմ Եվրոպական խորհրդարանի արտաքին հարցերով կոմիտեի գործունեությունը ուղղված մեր տարածաշրջանի դիմակայության ամրապնդմանը, հատկապես 2020 թվականի պատերազմից հետո ստեղծված հումանիտար իրավիճակի հարցում։ Եվրոպական խորհրդարանի ներգրավվածության եւ ըմբռնման աստիճանը մեծ է, ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Եվրոպական խորհրդարանի արտաքին հարցերով կոմիտեի նախագահ Դեյվիդ Մակալիստերի գլխավորած պատվիրակության հետ հանդիպման ժամանակ։ Այս համատեքստում նա երախտագիտություն է հայտնել Դեյվիդ Մակալիստերին եւ Ժելիանա Զովկոին անկողմնակալ դիրքորոշման եւ մեր տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղված շարունակական ջանքերի համար, հավելելով, որ գնահատելի են նաեւ Հարավային Կովկասի երկրների հետ համագործակցության կոմիտեում Եվրամիության պատվիրակության ղեկավար Տիկին Մարինա Կալյուրանդի եւ Հայաստանի հարցերով մշտական զեկուցող Անդրեյ Կովաչևի դիտարկումները։ Հանդիպմանը քննարկվել են համատեղ իրականացված եւ նախատեսվող օրակարգային ծրագրերին առնչվող մանրամասներ։ Անդրադարձ է եղել Եվրոպական խորհրդարանի համապատասխան բանաձևերում եւ զեկույցներում ամրագրված աներկբա դիրքորոշմանը Հայաստանի համար կարևորագույն մի շարք հարցերի, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմին, Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգություններին, հայ ռազմագերիների անհապաղ ազատ արձակման անհրաժեշտությանը։ Զրույցի ընթացքում շոշափվել են նաեւ խորհրդարանական ընդդիմությանն առնչվող հարցեր։